Հարգելի գործընկերներ, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այսօր տխուր օր է, որովհետև մենք այս ամբիոնից օրինակ լսեցինք աղբամանների մաքրելու և մարտի 1-ի կամ ապրիլյան պատերազմի հազարժողների համեմատության զուգահեռներ։ Այսօր տխուր օր է, որովհետև մենք շատ անթույլատրելի երկար ժամանակ ծախսում ենք փորձելով բաներ բացատրել մի հանգամանքի մասին, որ պատրաստ չեն մարդիկ ընդունեն, չեն ուզելու ընդունեն։ Transparency International-ի, ես պատական չի, որ ես հատկապես այս հատվածին եմ նայում, Transparency International-ի կոռուպցիայի սահմանման մասին ենք խոսում։ Ցանկացած քաղաքացի, որ այսօր հիմա բացի համակարգիչը մտնի Transparency AM կայքով հայաստանյան մասնաճյուղը և կարդի Երևանի կողմից, քաղաքապետարանի կողմից աղբատար մեքենայի ձեռքբերման վերաբերյալ, մեջբերում եմ, կարծում եմ, որ Transparency մասին է, առկա տեղեկատվության հիման վրա այն չպետք է դիտարկվի որպես կոռուպցիա, քանի որ Երևանի քաղաքապետարանի որևէ պաշտոնակատար անձնյութական օգուտ դրարձություն չի ստացել, մասնավոր հատվածի կողմից հանրային կառույցին, մասնավորապես համայնքային մարմինների նվիրատություններ և նվիրաբերություններ ընդունված պրակտիկային, և երբեմն խրախուսում են որպես կոորպորատիվ սոցիալական պատասխանատվության եղանակ, և այլն։ Հետո մեկ այլ հղում կարդա, կազմակերպության կայքում, վերնագիրը կկարդա միայն, կոռուպցիոն ռիսկ ներկայացնել որպես կոռուպցիա սխալ է, պատասխան Էդմոն Մարուկյանին։ Ժորժ ջան, այս թեման քննարկվել է, անցել է, բայց ուշադրություն է պետք, շարժ է պետք, դվիժենի է պետք։ Հիմա ես ասում եմ, որ ես ինքս այդ ամենի մասը չեմ լինելու, որտև ես այսօր տեսա ամբարտավանության, փաստերի խեղաթուրման անգերազանցելի մակարդակ, մենք երբևէ այս ամբիոնից այդպիսի բան դեռևս չենք տեսել ցավոք սրտի այս գումարման ընթացքում։